Մենք վերադարձանք լուրերի թողարկմամբ, մինչ անդառնալը վերջին ամենաթավ զարգացումներին, նրանք ովքեր այս պահին դիտում են մեր ուղիղի եթերը, ես առաջարկում եմ բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և ինչը մեզ համար չափազանց կարևոր է, կոգնեք, որպեսզի այն խոսքը, որ հնչում է մեր եթերից, հասանելի դառնա շատերին։ Եվ այսպես, Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանագծման հարցերով երկու երկրների հանձնաժողովների հանդիպումը տեղի կունենա վաղը, հայտնում են փոխվաճապետ մեր Գրիգորյանի գրասենյակից։ Հանձնաժողովների վերջին հանդիպումը նոյեմբերի 30-ին էր, Իջևանի և Ղազախի հատվածում փոխվարչապետներ մեր Գրիգորյանի և Շահին Մուստաֆայևի գլխավորությամբ։ Փոխվարչապետի գրասենյակի փոխանցմամբ այս հանդիպումն էլ տեղի կունենա նույն վայրում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում ներկայացվել է ակադեմիական քաղաքի գլխավոր հատակագիծը, հայտնում են կառավարությունից։ Քննարկման արդյունքում վարչապետը կոնկրետ հանձնարարականներ է տվել պատասխանատուներին ակադեմիական քաղաքի ենթակառուցվածքների ստեղծման և մի շարք այլ հարցերի վերաբերյալ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ու Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերը քննարկել են Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության գործունեության ընթացքը։ Անվտանգության խորհրդի գրասենյակի փոխանցմամբ Գրիգորյանն ու Ռիտերն անդրադարձել են Եվրոպական խորհրդի որոշմանը, ավելացնելու Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության անձնակազմի թվաքանակը։ Զրուցակիցները ընդգծել են, որ քաղաքացիական առաքելության տեղակայումը կարևոր դերակատարություն ունի տարածաշրջանում կայունության և անվտանգության ապահովման տեսանկյունից։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի խոսքով իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության հետ խորհրդարանում ունեցած հանդիպմանը քննարկվել են մայրաքաղաքին առնչվող բազմաթիվ հարցեր, պաշտոնակության հարց չի եղել օրակարգում։ Մեր գործընկերներ բարձրաձայնել են և հարցեր, որոնք որ իրենք ստացել են քաղաքացիներից, դժգոհություններ, որոնք որ իրենք ստացել են քաղաքացիներից, բայց հիմնական քննարկումը իհարկե ավելի ինստիտուցիոնալ խնդիրների մասին էր և այդ խնդիրների լուծման ճանապարհների մասին էր։ Ավինյան, ինչի եմ ասում շատ են հարցեր, որտեղ փորձը ցույց է տալիս, որ բոլոր են պաշտոնյաները, ովքեր գալիս են և քաղաքացիական պայմանագրի պատգամավորները շատ են հարցեր տալիս, հետո դրան հաջորդում են պաշտոնակություններ, գուցե հարցն են այդ լուծում հիմա։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ նման հարց չկա և չի քննարկվել, և ուզում եմ նաև հիշեցնել, որ այնուամենայնիվ Երևանի ավականու ընտրությունները մի քիչ այլ տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններ են, և այստեղ որոշակի հստակ տարանջատում կա, և ժամանակը երկար է տևել, որովհետև իրականում օրակարգը շատ հագեցած է եղել, այսինքն հարցերի շրջանակը, որ մենք քննարկել ենք, գրեթե ամբողջապես փակել է բոլոր այն խնդիրները, որ կան Երևան քաղաքում, նաև փակել են հարցերը, որոնք որ ապագայում են լուծումները, որոնք որ և մեր կողմից են առաջարկվելու և ազգային ժողովի այդտեղ աջակցության կարիքը կա։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան առաջարկում է փոխել օրներքն ու զինանշանը։ Օրներքը Սիմոնյանի պետք է հայկական լինի։ Զինանշանում էլ Հայաստանը լինել չի կարող լինել ջրի տակ, չի կարող առյուծը լինել Facebook-յան սմայլիկի նման, չի կարող Հայաստանը պաշտպանող սուրը լինել շղթայված։ Ազգային ավտանգության ծառայությունը բացահայտել է Իրանի խոշոր չափերի թմրամիջոցներ տեղափոխելու հերթական դեպքը։ Հանցան կատարած անձինք ձերբակալվել են, իսկ ավտոմեքենան տեղափոխվել է մարզային վարչության տարածք, հայտնաբերվել է 13 կիլոգրամ թմրամիջոց։ Fitch վարկանիշային գործակալությունը վերաստատել է Հայաստանի արտաժույթով երկարաժամկետ պարտավորությունների թողարկման սուվերեն BB- վարկանիշը կայուն հեռանկարով։ Գործակալությունը 2024 թվականի համար ակնկալում է 6% տնտեսական աճ։ Fitch-ը Ռուսաստանի տնտեսական կախվածությունը Հայաստանի համար աշխարհքաղաքական ռիսկ է համարում։ Կենտրոնական բանկն էլ որոշել է 0.5%-ային կետով նվազեցնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը, այն սահմանելով 8.75%։